Սահմանադրական իրականության ապահովման ոլորտում Ստեփան Փաշինյանի ամենամեծ մարտահրավերը արտաքին անվտանգությունն է։ Դատա իրավական համակարգը միշտ չէ որ պատշաճ արագությամբ ու արդյունավետությամբ արձագանքում իրավահախտումների դեպքերին։ Հանրային եւ պետական նշանակություն ունեցող բազմաթիվ դատակնությունները, երբեմն օբյեկտիվ, երբեմն սուբյեկտիվ պատճառներով տարիներով շարունակվում են առաջացնելով արդարացի հանրային տարակուսանք։ Արդարքին անվտանգության ոլորտի մեջ խնդիրները հայտնի են յուրաքանչյուրիդ ու այստեղ մենք լրջագույն մարտահրավերներ ունենք։ Կարծացեք Հայաստանի ճարտարապետությունը այն ոչ երկար, բայց բովանդակային փաստաթուղթ է, որին ներցում օկտակարի յուրաքանչյուրի համար, որովհետև շատ դեպքերում քաղաքացիները դժվարություններ ունենում են իրենց իրավունքները չիմանալու պատճառով։ Անդրադառնալով մայր օրենքի օրվա խորթին, ազգային ժողովի նախագահը նշում է, որ համանadrության ընդունման հիմքում քաղաքացիական համերաշխությունն ու համամարտկային արժեքներին հավատարմությունն է դրված։ Սահմանադրորեն արտանagրված մի շարք հոդվածների իրականացման հարցում առելիքները շատ են եւ իշխանության բոլոր ճյուղերի աշխատանքն ուղված է բարեփոխումների իրականացմանը։ Օրվա խորթի մասին ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Գեգամ Մանուկյանը գրել է. Այսօր յուրաքանչյուր հայլափոխի երկրի գլխավոր օրենքը Հայաստանի Հանրապետությունը խախտվում է, ասելով որ այսօր Հայաստանի Հանրապետության օրենքը մեղք կլինի երբ турկական նախապայմանները կատարելու համար կասկածի տակ են դնում Արարատն ու Հայաստանի զինանշանը, հայաստանի օրենքը սահմանադրությունը անկախության հրճակագիրը, երբ մամուլի դեմ տարատեսակ ոտնձգություններ են լրագրողերին իրենց դիրքորոշման համար անվանարկում են անգամ падգամավորները, երբ 1 անձնու Ռանտանիքի տեղաշարժի համար փողոցներն են լսում հազարավոր ոստիկաններով գախտնի ծառայությունների աշխատակիցերով, երբ ոստիկանները համատարած բռնություն են գիրառում քաղաքացիների նկատմամբ, վրայերթի յենթարկում, խոշտանգումներ անում ոստիկանատներում, խังարում հաստաբանների գործունեությունը ու մնում անպատիժ։ Հայաստանը հրաժարվում է Արցախից գլխikor հետևում թուրքական պահանջներին ու այդ երկրների աշխարակ քաղաքական ակնկալիքներին ու ծրագրերին։ Global, եթե մենք վերցնենք իրավիճակը, մեծ ճարտարագությունը բազմաթիվ ծերություններ ունի mm -hmm. որտեղ իր ռոյակական ճափանիչներով համապատասխանի իրական ճարտարագության ճափանիչերին ինչի թերությունը տեսեք որ մեն, մենք պետք է ունենանք այնպիսի ճարտարագություն որը նվազագույնի հասցնի իշխանությունների հայեցողական որոշումներ կայացնելու հնարավորությունը հոսքը վերաբերում է եւ նախին եւ ներկա իշխանություններին Սահմանադրագետ Վարդան Պողոսյանի դիտարկմամբ 2018 թվականից հետո սահմանադրությունն ըստ էության դադարել է գործել սահմանադրական կարգը Հայաստանում աստիճանաբար վերացել է այսօր իևս գործող սահմանադրություն չունենք քանի որ սահմանադրությունն այսօրվա իշխանությունները որևէ ձևով չեն հարգում ավելին votes-ն հարում են սահմանադրության օրը տոն է միայն թղթի վրա հայաստանում միշտ եղել են եւ բարեբախտաբար հիմա այլ կանդատավորներ որոնք առաջ որտվում են միայն սահմանադրությամբ եւ օրենքներով ունեն քաղաքացիական բարձր դիակտացություն եւ հասկանում են թե ինչ կարեւոր առաքելություն են իրականացնում իրենց երկրի համար ցավոք նրանք հիմա փոկրամասնություն են կա դատավորների մի խումբ որը ծարայամիտ է եւ դա եղել է ինչպես նախկինում այնպես էլ այսօր ձևավորվում է նաեւ նոր երրորդ յերիտասարտ անգրագետ դատավորների կատեգորիա որը հլուհ նազանդ ծարայումի այսօրվա իշխանություններին իմ կոչն ուղղված է միայն առաջին խմբի դատավորներին երկրորդ և երրորդ խմբի հետ ես որևէ հույս չեմ կապում։ Սահմանադրագետի ձևակերպմամբ այն դատավորները, որոնք իրենց ողամտությունը եւ սահմանադրությանը հավատարմությունը պահպանել են, շարունակելու են նույն կերպ աշխատել։ Նա Իրի Մուրադյան, ժամը լրացական